gesagt, den können wir tun. Proxids. Jetzt haben wir keine Samaritzing, bitte. Wo ich mir normal test, Heizing, kann ich was. Aretin auch, ne? Ich sag grad tun. Schaut dem. Aha, was. Schockelem. Und Garmelem. Oder wird der Schatz schockiert? Kriegen wir so ein Skopem. Uff. Schön, dass du drum an. Ajo. Gnampuffem. Հետո գնանք միասին հացար կենք, որպեսի ուտեմ։ Մենք դրսում ենք Հիմա գնում եմ դպրոց, բայց արդեն ուշացել եմ Բայց ոչ ինչ Всем привет, это Алай влог Подписывайтесь на ее канал Да Հիմա ընկերուս հետ գնում ենք թենիսի Արդեն գնում եմ տուն անձրևը կարիս դրսում ու գնում եմ որպեսի պարապ Հայնչ ես, հիմա ես արդեն ընկել եմ տուն ու գնում եմ, վայ, հիմա արդեն գնում եմ տուն ու գնալու եմ տուն ու անցնեմ հայոց լեզվի պարապումքի։ Բարև, այսօր շուտ եմ արդնացել։ Շոմը յութին դրամար հիմա թեին պատրաստել ինձ առաջակար ու կրտրում եմ կիչ գիրկը Արդեն գնում եմ տուն, պետք է գնամ պարապունքները սանեմ տնայինի Պարապունքների տնայինները սանեմ Ու հետո գնամ պարապունքի եմ, հայց լեզում Նու ընկերուս հետ եմ պարապում, երկուսով պետք է պարապենք, տենց Եվի դրսում պարապենք, տենց հավես տեղ կամ ետ Ես կնկարեմ որտեղ ենք պարապում Հիմա գնում եմ տուն Պարապունքի Մենք արդեն վերջացրեցինք մեր պարապունքը մի քիչ հետո ժամը 6:50 պետք է գնեմ աշխատանքի